խոսակցություն եղել է դեկանի մոտ է դա։ Չէ, չի եղել, այլ հարց։ Անվստահ դերից անհատի միջանցում է, որ իրավունք չունի այս բանը։ Անմասնական քննարկումն է հիշատակել դա։ Աննան ասել է, որ իր քույրն ունի ղեկավար։ Այո։ Հիշատակել է քրչան։ Այդ Ամերիկա ու իրավունք, որ անունը շիշ է, բայց այդ քույրն ունի։ Ամերիկա, որը իր քույրոջ քույրն այն ծածերը փոխարու, որ մենք ինձ տան ու բարգե։ Դուք լավ եք հիշում, որ ասել եք քրոջ ղեկավարն է ծածերը փոխարու, որ այդ հիմարանը կարելի է չի ավելի շուտ մի օբե, նման արդյունքը չի արել, եթե Եթե չկա միգուցե մյուս բաշխաների մոտ կա, մյուս բաշխանի հատում դաբերանում, ուջի լոգ է։ Բավականը, դուք բավականին տեղեկացնել եք, թե պարտք երում եք, կչում եք։ Մի օք է, պարտք եղեն է կարասել եք եվ այդ մասին տեղեկացնել եք, չէ, ես ասում դուք բավականին հայտնել եք, որ դուք պարտքեր ունեք այլ անդամց։ Ես հարցը դրեմ հասկանում եմ Մարգելի պաշտպան, ոսկե վերաբերման նա իմ ասաց է, որ պարտք ունենալու վերաբերյալ ձեր հարցադրումը հուշում է պարունակում։ Մի հատ սկզբից կարելի է հարցնել, որ պարտքեր ունեք, թե ոչ, եթե ունեք, ես ինչի՞ պարտքեր։ Ես գիտեմ ինչ եմ հարցնում, էլի ես ինչ եք ինձ հետ ասած մի դեր կատարում բոլորը տարվա։ Հայցերություն ասպատ է։ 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 Հայցերություն աս
իր վերջով։ Ձեր գնալը ինչի՞ չտաս ես, դու առաջարկից այն ի՞նչ անի։ Չէ, դու հնարավորություն ունես, բայց քույրը քննություն տա, նորմալ բան։ Բայց կողերեք բաց։ Այդ էս բան։ Մեր դեպքում ենք հնարավորություն կտանալ, բայց բանից չի գնալ, դու գնստեք ի՞նչ գումարի դեպք երկու։ Եթե հնարավորություն չունեն, բացել են, ոչ բացին, եթե պակաս։ Հնարավորություն տալիս եք մեկ դատարանը։ Ինչ գնալ, նույն հարցը դի 5 անգամ հնարավորություն տամ ինչ ասնեմ։ Որ քո հարցը տալիս եք վրա եք։ Վրա չեն գնալ։ Ես էլ Հարցունեք ես տոնը։ Հրապարակի թուզնուկը, գործը, բարաջի նատոր երկու արեկին դեղ։ Հասեք մի բարի, հարցունեք։